Բացահայտվել է օտարերկրյա քաղաքացիների կողմից իրենց համաերկրացիներից կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից համապատասխան երկիր փոխանցում կատարելու պատրվակով առանձնապես խոշոր չափերով խարդախություններ կատարելու հանցավոր մեխանիզմ։ Երևան քաղաքում գործող ընկերությունը, շահելով քաղաքացիների վստահությունը, կատարել է բանկային ինչպես նաև արձերն փոխանցումներ մեկ երկրից մյուսը։ Առաջին փոխանցումները բարեհաջող հասել են հաստատիրոջը, սակայն երբ նույն քաղաքացիները արդեն երկրորդ անգամ են դիմել ընկերությանը, շատ դեպքերում ավելի մեծ գումար փոխանցելու համար, ընկերության տնօրենն ու աշխատակիցը հանցավոր ճանապարհով հափշտակել են այդ գումարները։ Կիրառվող պաշտամիջոցների պայմաններում կոնկրետ երկիր դոլարային արժույթով փոխանցում կատարելու դժվարություններ ունենալու պայմաններում անձինք, այդ թվում նաև Հայաստանում գտնվող տվյալ երկրի քաղաքացիները, տեղեկանալով, որ Երևան քաղաքում գործում է տվյալ երկիր գումարների փոխանցումով զբաղվող գրասենյակ, դիմել են վերջիններիս ու դարձել հանցավոր մեխանիզմի զոհ։ Քրական վարույթի շրջանակներում կատարված նախաքննությամբ պարզվել է, որ օտարերկրյա քաղաքացիներ հանդիսացող անձինք, հաշվի առնելով տվյալ երկրի նկատմամբ կիրառվող պատժամիջոցները եւ այդ երկիր դոլարային փոխանցումներ կատարվելիք դժվարությունները, դիմում են Հայաստանի Հանրապետությունում գործող ինչ որ կազմակերպության եւ այդ կազմակերպության ներկայացուցիչները, այսպես ասած, զբաղվում են Հայաստանից տվյալ երկիր դոլարների փոխանցումներով։ Այդ եղանակով, երբ Հայաստանի Հանրապետության, ինչպես նաեւ օտարերկրյա քաղաքացիները, ճշտելով Հայաստանի Հանրապետությունում գործող տվյալ կազմակերպության ղեկավար կազմի տվյալները, կապ են հաստատում այդ անձանց հետ եւ նախնական որոշակի գումար են տրամադրում փոխանցումներ կատարելու նպատակով, այդ գումարները փոխանցվում են իրենց կողմից տվյալ երկրում հայտնած անձանց հաշվի համարներին եւ արդեն վստահություն ձեռք բերելով կազմակերպության նկատմամբ երկրորդ անգամ ավելի մեծ գումարներ են ցանկանում փոխանցել իրենց հարազատներին կամ այդ երկրում գտնվող իրենց ցանկացած անձին եւ արդեն այս երկրորդ փոխանցումների դեպքում տվյալ կազմակերպության աշխատակիցները գումարները խարդախությամբ հափշտակում են։ 2021 թվականի հոկտեմբեր ամսին Էջմիածին քաղաքի բնակիչն իր ազգականին գումար փոխանցելու նպատակով կապ է հաստատել Երևան քաղաքում գործող տվյալ կազմակերպության տնօրենի հետ եւ վերջինիցս ճշտելով գումարը փոխանցելու կարգն ու պայմանները, պայմանավորվել իր ցանկալի գումարը կազմակերպության միջոցով փոխանցելու շուրջ։ Առաջին փոխանցումը բարեհաջող է ստացվում եւ որոշ ժամանակ անց քաղաքացին նույն խնդրով դիմում է կազմակերպությանը, այս անգամ ավելի մեծ գումար փոխանցելու նպատակով, սակայն երկրորդ անգամ փոխանցումը հաստատիրոջն այդպես էլ չի հասնում։ Պայմանավորվածության համաձայն 20,000 ամերիկյան դոլար առաջին անգամ բերում է տվյալ կազմակերպության գրասենյակ եւ գումարը հաջորդ օրը փոխանցվում է իր կողմից նշված անձի հաշվի համարին։ Արդեն վստահություն ձեռք բերելով երկրորդ անգամ մի քանի օր անց 50,000 ամերիկյան դոլար է ցանկանում փոխանցել իր ազգականին եւ այդ նպատակով նույնպես կապ է հաստատում նույն անձի հետ, բերում է գումարը եւ արձերն տալիս է տվյալ կազմակերպության տնօրեն ներկայացած անձին, ով խոստանում է, որ գումարը կփոխանցվի։ Սակայն մի քանի օր անց WhatsApp բջջային հավելվածի միջոցով, ընդ որում կազմակերպության WhatsApp բջջային հավելվածի միջոցով, երկու լուսանկարներ են ուղարկվում վճարման անդորագրերի, համաձայն որոնց արդեն 28,000 ամերիկյան դոլարը փոխանցվել է։ Սակայն օտարերկրյա քաղաքացին արդեն տվյալ երկրում ճշտում է, որ իր որևէ բանկային հաշվի որևէ գումար չի փոխանցվել, եւ դրանից հետո, պարզելով, որ արդեն կեղծ են այդ կտրոնները, դիմում են կազմակերպության տնօրենին պարզաբանումներ պահանջելու նպատակով, սակայն կազմակերպության տնօրենը ասում է, որ իբրև թե աշխատակիցը գումարները վերցրել եւ փախուստի է դիմել։ Կազմակերպության հանցավոր գործունեության հաջորդ թիրախն է դառնում օտարերկրյա քաղաքացին։ Վերջինիս վստահությունը շահելուց հետո կազմակերպությունը նախաքննական մարմնի հաղորդմամբ կրկին անգամ գործել է նույն հանցավոր սխեմայի համաձայն։ Նախ վստահություն ձեռք բերելու համար փորձում է 3,000 ամերիկյան դոլար փոխանցում կատարել, ինչի համար այդ գումարը նախնական պայմանավորվածության համաձայն հանդիպում է տնօրենի հետ եւ փոխանցում է վերջինիս։ 1-2 օր անց 3000 ամերիկյան դոլարը նստում է հաշվի համարի վրա, այն անձի հաշվի համարի վրա, ում անունը տրամադրած է լինում օտարերկրյա քաղաքացին։ Արդեն վստահություն ձեռք բերելով, երկրորդ անգամ 42,600 ամերիկյան դոլար է ցանկանում փոխանցել, այդ նպատակով կրկին կապ է հաստատում տնօրենի հետ, հանդիպում են արդեն երկուսով, տնօրենը եւ աշխատակիցը, վերցնում են գումարը
գումար է եւ խոստանում են փոխանցել, սակայն փախուստի են դիմում, այլևս չեն փոխանցում։ Քաղաքացիներն, ովքեր դիմել էին տվյալ կազմակերպությանը, հաշվի էին առել կազմակերպության կողմից չակերտավոր ասված գայթակղիչ առաջարկից։ Համեմատաբար ավելի էժան տոկոսադրույքներ էին պահանջում, ավելի քիչ գումարներ էին պահանջում։ Օրինակ, մի դեպքում 50,000 ամերիկյան դոլարի համար ընդամենը մոտ 1000 ամերիկյան դոլար միջնորդավճարի գումար էին պահանջում։ Տվյալ պետությունում գումարները կարող էին նաև փոխանցել ոչ միայն բանկային հաշվին փոխանցում կատարելու միջոցով, այլ նաև արձերն, այսինքն նրանք զանգահարում էին տուժողին, ասում էին ինչ-որ անձի տվյալներ տվյալ պետությունում, տուժողի կողմից նշված անձը գնում էր տվյալ պետություն, այդ քաղաքացուն հանդիպում էր եւ գումարն արձերն էր վերցնում, կուզեր ամերիկյան դոլարով, կուզեր այդ երկրի արտարժույթով, որևէ տարբերություն չկար։ Հիմնական շահագրգռող մեխանիզմները դրանք էին։ Պարզվել է, որ տվյալ ընկերությունը եղել է օրինական գրանցված իբրև անշարժ գույքի գործակալություն։ Ընկերության տնօրենին եւ ընկերության աշխատակից ներկայացած անձին մեղադրանքներ են առաջադրվել։ Մի դեպքում երկու դրվագով նախկին քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, որը համապատասխանում է գործող քրեական օրենսգրքի 255-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով նախատեսված անձագործությանը, այն է առանձնապես խոշոր չափերով խարդախությունը եւ խմբի կազմում առանձնապես խոշոր չափերով խարդախություն կատարելը։ Աշխատակցի նկատմամբ կիրառվում է կալանքը որպես խափանման միջոց եւ նրա մասով քրեական վարույթով հայտարարվում է նախաքննության ավարտ, առանձնացվում է մասը եւ քրեական վարույթն ուղարկվում է հսկող դատախազին մեղադրական եզրակացությունը հաստատելու եւ դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Իսկ արդեն մյուս անձի նկատմամբ հայտարարվել է հետախուզում, նա ներկայումս գտնվում է հետախուզման մեջ։ Հաշվի առնելով վերանկարագրված դեպքերը, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն հորդորում է ձեռնպահ մնալ զարտուղի ճանապարհներով եւ մեխանիզմներով նման գործարքներ իրականացնելու փորձերից եւ այդ կերպ խարդախության զոհ դառնալու հեռանկարից։